Աշխարհում չկա մի հովիվ, որ իր անդամի, եկեղեցու անդամի կեղտի շորը լվա։ Տես բան գոյություն չունի։ Բայց քո մայրը եւ հայրը լվացել են քո կեղտի շորը։ Էն էլ տարիներ շարունակ։ Այսօր որ դու մարդ ես դառել, մի քիչ մեծացել ես, կարող է փող ես աշխատում, չի նշանակում, որ քո հերնումերը զրո են։ Խնդրում եմ ձեզ, երիտասարդներ, կիսուր կլինի, կեսրար կլինի։ Եթե մարդը խոնարհ չի, ծնողին հարգել չի իմանում, նա լավ կին չի կարա։ Երբ որ մարդը իր հորնումորը չհարգեց, 2-3 տարի քո կեղտը մաքրում է, եթե այդպիսի մոր հարգել չես իմանում, դու ոչ մեկին հարգել չես իմանում։ Եթե ուզում ես երկինք գնալ, ասես, Տերը խոսած է տես։ Այդ անոթ